Նինոցմինդայում վերջին օրերին նկատվում է գրիփային վիրուսների տարածման աճ։ Բժիշկների խոսքով հիմնականում հիվանդանում են դպրոցական տարիքի երեխաները և տարեցները։ Թեպետ վիրուսի ընթացքը մեծ մասամբ թեթև է, մասնագետները հորդորում են չանտեսել առաջին ախտանշանները։ Դուք միշտ ուշադրությամբ եք լսում մեզ և գտնվում եք մեր խնդիրների էպիկենտրոնում։ Բարև ձեզ, իմ նինոցմինդացիներ, իմ աշխատասեր մարդիկ։ Եվս մեկ անգամ կրկնում եմ այն, ինչ բազմիցս ասել ենք ու բազմիցս սկսել ու ավարտել մեր հանդիպումներում։ Հենց այս թեմայով խոսքը վերաբերվում է վիրուսային վարակներին, դրանց կանխարգելման խնդիրներին և ինչպես միշտ ավարտում ենք հիշեցնելով կանխարգելումը ամենակարևորն է։ Քովիդի ժամանակահատվածից հետո կարծես մի փոքր մոռացանք, որ անհրաժեշտ է կանխարգելիչ և պատվաստման միջոցառումներ անցկացնել։ Այժմ խոսքը վերաբերում է գրիպի դեմ պատվաստմանը, որը հատկապես այս շրջանում չափազանց արդիական է։ Ինչպես գիտենք, կան հազարավոր վիրուսային շտամներ և մեր երկրում դրանցից մի քանիսն են շրջանառվում։ Նինոցմինդան հյուրասեր քաղաք է, ամռան ամիսներին այստեղ են գալիս մարդիկ տարբեր երկրներից, Երևանից, Գերմանիայից և այլ վայրերից։ Դրա հետևանքով տարածվում են նաև այսպիսի շտամներ, որոնք Վրաստանում դեռևս չեն գրանցվել։ Ուստի խնդրում եմ վստահեք ձեր երեխաների առողջությունը մեզ, կապ չունի գիշեր թե ցերեկ, դիմեք բժշկին։ Վիրուսը շատ խորամանկ բնույթ ունի ինկուբացիոն շրջան, ապա արտահայտման փուլ և եթե չկանխվի կարող է առաջացնել բարդություններ։ Խնդրում եմ, եթե երեխան հիվանդ է, մի տարեք մանկապարտեզ կամ դպրոց, թող մնա տանը, օգտագործեք դիմակներ, լվացեք ձեռքերը և դեմքը և ամենակարևորը խորհրդակցեք բժշկի հետ։ Խնդրում եմ գրիպի դեմ պատվաստվեք, դա ամենաարդյունավետ պաշտպանությունն է։ Շնորհակալություն բոլորիդ, որ ուշադրություն եք դարձնում և լուսաբանում եք մեր առողջապահական թեմաները։ Avda ადამიანებამდის მიგაქვთ ეს ჩვენი გულის ტკივილი, ეს ჩვენი საუბარი, გაფრთხილება თუ დარიგება და აი ესე ერთობლივად მუშაობთ აი ესე ხალხის ջանმრთელობისათვის։ Թեպետ գրիփային վիրուսները այս օրերին որոշ անհանգստություն են առաջացրել, բնակիչները հուսով են, որ կանխարգելիչ քայլերի շնորհիվ տարածման տեմպերը շուտով կնվազեն։ Բժիշկները ևս մեկ անգամ հիշեցնում են, առողջությունը մեր ձեռքերում է։ Ծանր հիվանդ չկա, բայց ինչ կնշանակի վիրուսը միշտ կա։ Համի վիրուսը շադնավ է։ Համի շադեցել է, այսի կերամս է։ Քանի օր պարկած ենք, սերասկում գինին, իրեն հերթին ամեն ինչը նորմալ գինին, բժշկությունը մալադեց։